տպավորություն ստեղծել, որ կա խաղաղություն թե պատերազմ բանավեճ։ Հայաստանում խաղաղություն ու պատերազմ բանավեճ չկա։ Երկրորդ կողմը այդ բանավեճի չկա։ Չկա կողմ, որ ասում է պատերազմ։ Խնդիրը ստեղ այլ հարց է։ Նախ, առաջինը ինչը պետք է անել, որ ասում ես ոնց պիտի դիմագրավենք դրան։ ՔՊ-ն 21 թվականին ներկայացրել է պլատֆորմ Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիա։ Մնացած քանի դպրոց կսարքեն եւ այլ չեմ ասում։ Հիմա ներկայացնում է պլատֆորմ խաղաղության։ Այն պլատֆորմը արել է, որ էս մեկը անի։ Այն պլատֆորմի քանի տոկոսն արել, որ էս մի պլատֆորմը, խաղաղության պլատֆորմը առաջինը անի։ Առաջինն է դիսկրեդիտացնել իրենց պլատֆորմը։ Իրենք ոչինչ չեն արել իրենց խոստումներից, նույնն էլ հիմա ինչ որ խոստումը տալիս է։ Երկրորդ բանը, Հայաստանը վերջին անգամ, ոչ միայն Հայաստանում չկա որևէ քաղաքական ուժ, որ ասում է պատերազմ։ Հայաստանը վերջին անգամ պատերազմ երբ է սանձազերծել, ընկերներ ջան։ Տիգրան Մեծի ժամանակ, երբ ենք մենք պատերազմ ընդհանրապես հայտարարել։ Հայաստանում չկա ուժ, որ ասում է պատերազմ, բայց Հայաստանում կա ուժ ու Դաշնակցությունը առաջին, որ ասում է, եթե քո վրա հարձակվում են, պիտի պաշտպանվես։ Իսկ ի՞նչ է իրանց առաջարկը։ Այսինքն, որ տունդ մտնում են, սպառնում են քեզ մորթել, ի՞նչ պիտի անես, ձեռքերդ վեր բարձրացնես, մենք դա երբեք չենք առաջարկել։ Մենք առաջարկում ենք շատ պարզ բան, պաշտպանվել։ Ու դա է խաղաղության հիմքը։ Եթե այս բանը պաշտպանվելը հիմա պիտի ներկայացնեմ որպես ռազմատենչություն, այնտեղ մենք ավելի շատ ասելիք բան ենք, լավ, ինչքան պիտի զիջենք, մինչև որտեղ պիտի զիջենք, մինչև որ տոնը պիտի չնշենք, որ հանկարծ այլևս չջղայնանա։ Ու ամենակարևորը, եթե այդ մեր գործողություններից է ալիևի ջղայնանալը կախված, այսինքն Արցախը տան, որ հանգիստ ապրենք, բա հիմա ի՞նչ գործ ունեն Հայաստանում, Հայաստանի սահմանադրությունը ի՞նչ են բանում։ Այսինքն իրանք 7 տարի ապացուցեցին, որ այն քաղաքականությունը, որով իրենք որդեգրել են, դա է բերում պատերազմ, հարձակում ու նոր պահանջներ։ Այսինքն դու քո տարեկիցների հետ որ խոսես, կարես ասես, լավ, դա փորձել ենք 7 տարի, դա բերել է ավելի վատ վիճակի, քո տունը հիմա չկա, քո նկատի ունեմ, չես ուզում ունես լինի, որ դիմացին դեռ չլինի։ Ուրեմն ուրիշ բան պիտի փորձենք, անհնար է անել 10-րդ տարի նույն բանը, այլ արդյունքի սպասել։ Այսինքն այն ճանապարհը, որը իրենք առաջարկել են, ապացուցված մեզ բերել հասցրել այնտեղ, որ մենք հիմա սահմանադրության փոխելու հարկադրանքի տակ ենք։ Եթե շարունակենք, կբերի կհանգեցնի այնտեղ, որտեղ Արցախում ենք, այսինքն գերեզմանային խաղաղության։ Արևմտյան Հայաստանում էլ է հիմա խաղաղ, Արցախում էլ խաղաղ է, առանց հայերի։ Մենք ուզում ենք հայերը ապրեն Հայաստանում, դրա համար առաջարկում ենք պաշտպանվածություն, այսինքն առաջին քայլը նա բացատրել, որ այն ճանապարհը, որ մեզ առաջարկում են, գերեզման է տանում, երկրորդը, որ եթե այլ արդյունք ենք սպասում, պիտի անենք այն, ինչը, այսինքն ուրիշ բան պիտի անենք, քան մեզ առաջարկում են։ Պաշտպանվենք, հոգանք մեր պաշտպանվածության մասին։ Դա հնարավոր է այո բանակով առաջին հերթին, դաշնակցային հարաբերությունով ու տնտեսությամբ ու դեմոգրաֆիայով նաև։ Այսինքն այդտեղ բազմակողմանի է, մի ֆակտոր չի։ Բայց առաջին տարբերակը սկսվում է մերժել գերեզման տանող ճանապարհը։